Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը եւ այսօր տաղավարում կզրուցենք քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանի հետ։ Բարձրաստիճան Բաղդասարյան, շնորհակալ եմ ասիվ ընկալվելու համար։ Բարձրաստիճան։ Այսօր Ադրբեջանի կողմից Արցախի պաշարման 221-րդ օրն է եւ արդեն թույլ չեն տալիս, որ Կարմիր Խաչը մարդասիրական օգնություն նույնիսկ տրամադրի։ Այս իրավիճակում խնդիրը որքան կարող է երկարաձգվել, խոսում է նաեւ, որ թերսնուցված երեխաներ կան, հղի կանայք կան, արդյոք հնարավոր է, որ սա տանի ռազմական գործողությունների, եթե երկար է այս իրավիճակը։ Ցավոք սրտի, դա բավականին հավանական ելք է, որովհետև ոչ միջազգային հարության, ոչ Ռուսաստանի, ոչ Հայաստանի ջանքերը որևէ արդյունք չեն տալիս, ավելին Ադրբեջանը բացահայտորեն հայտարարում է, որ չի էլ պատրաստվում որևէ հետ զիջում անել, հետ քայլանել, եւ իր նպատակն է ճնշումների միջոցով հասնել խաղաղության համաձայնագրի ստորագրման, այնպես ինչպես իրենք են դա պատկերացնում։ Իսկ քանի որ դա անընդունելի է եւ հայկական կողմից որևէ զիջում ընդհանեն ավելի է բարձրացնելու իրավիճակը, հետեւաբար հավանական տարբերակներից մեկը դա է, միշտ տարբերակը, որ ի վերջո միջազգային ճնշումը կուժեղանա եւ Ալիևը ստիպված կլինի տեղի տալ։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ այս իրավիճակը երկար շարունակել չի կարող, որտեղ իրավիճակը իսկապես բարդ է։ Ցավոք սրտի, Հայաստանն էլ կարծես թե չի կատարում անհրաժեշտ քայլերը, չի կատարում այն համարձակ քայլերը, որի մասին անընդհատ խոսում են իշխանություններն ու դիմությունը, այլ այնպիսի տպավորություն է, թե կամաց-կամաց հասարակությանը սովորեցնում են այն մտքին, որ Արցախում հայեր չպիտի լինեն։ Իսկ միջազգային հանրությունը ինչքան ժամանակ կարող է աչք փակել։ Այսպես կարող է կոչերով միայն բավարարվել եւ ուրիշալ քայլեր։ Եթե միջազգային հանրությունը իսկապես իր առջև խնդիր դներ կալխավորել այդ հարցը, այդտեղ որևէ բարդություն չկար։ Ամբողջ խնդիրն այն է, որ միջազգային հանրությունը չնայած հայտարարություններին, այդպես սրտացավ իբր կոչերին, հորդորներին, միջազգային հանրությունը կարծես թե ձեռնտու է, որ այդ հարցը հնարավորինս արագ կարգավորվի եւ Արցախը հայաթափվի, որովհետեւ իրենք լուծում է, այդպես են պատկերացնում, որ եթե չկան այնտեղ հայեր, չկան նաեւ ռուս խաղաղապահներ։ Դրա համար էլ միջազգային հանրությունը հազիվ թե կոչերից ավելի քայլ կատարի։ Իսկ եթե իսկապես այդպիսի ցանկություն լիներ, որևէ խնդիր չկար, օրինակ միջազգային որևէ կառույցի համար ուղղակի ինքնաթիռներով օգնություն հասցնել Արցախին, եւ վստահ կարող ենք լինել, որ Ադրբեջանը չեր համարձակվի խոչընդոտել դրան։ Իսկ ով պետք է նախաձեռնող լինի Արցախի պաշտպանության բանակը, պետք է քայլեր ձեռնարկի, որը բանակի մասին չի խոսքը, ռազմական գործողությունների մասին։ Եթե խոսքը ռազմական գործողությունների մասին է, ապա դա ամենայնպես ասենք սև սցենարն է, բայց այդ դեպքում Արցախի պաշտպանության բանակը առավելագույնը, որ կարող է անել այս իրավիճակում, դա այն է, որ թույլ չտա խաղաղ բնակչության կոտորած, այսինքն կարող է ընդհանրապես որոշ ժամանակ դիմադրություն ցույց տալ, մինչև Ղարաբաղի բնակչությունը տեղահանվի եւ տեղափոխվի Հայաստան, եթե միայն Արցախի բանակի մասին է խոսքը։ Ցավոք սրտի, այսօրվա հնարավորություններով Արցախի բանակը ավելին անել չի կարող, հետեւաբար պետք է ամեն ինչ անել, որպեսզի բանը դրան չհասնի։ Ելի եմ ասում, իսկ դրա համար բավականին լուրջ գործիքակազմ կա։ Այլ հարց է, թե կա արդյոք քաղաքական կամք այդ գործիքակազմը օգտագործել։ Օրինակ ինչ գործիքակազմ։ Տեսեք, եթե հիմնական ռազմավարությունն է այս խնդիրի լուծման, որ հնարավորինս մեծ աղմուկ բարձրացնենք աշխարհով մեկ եւ միջազգային հարության, միջազգային կառույցների միջոցով ճնշում գործադրենք Ադրբեջանի վրա, եթե հիմնական ռազմավարությունը դա է, ապա պետք է այդ ուղղությամբ շատ ավելի լուրջ քայլեր կատարել։ Եթե Հայաստանի իշխանությունները դա չեն անում, ինչ-ինչ պատճառներով չեն ցանկանում անել, դա կարող է անել ընդդիմությունը։ Ասենք 300 000 ձայն ստացած ընդդիմությունը կարող է, չգիտեմ, 100 000-անոց հանրահավաք կազմակերպել Երևանում, ոչ թե իշխանության պահանջով կամ իշխանություններին հայհոյելու պահանջով, այլ միջազգային հանրության վրա ուշադրություն կենտրոնացնելու առումով, դա կարուսչական շատ մեծ էֆեկտ ունենա։ Կարող եմ այլ քայլ ասել, օրինակ ինչն է խանգարում, որ Նիկոլ Փաշինյանը ինքը միջազգային լրատվամիջոցների Կարմիր Խաչի ուղեկցությամբ ինքը նստի ուղղաթիռ հումանիտար բեռով բարձած եւ գնա Ստեփանակերտ, կհամարձակվի Ադրբեջանը հարվածել այդ ուղղաթիռին, չեմ կարծում։ Եթե անգամ կհամարձակվի, եթե մենք խոսում ենք համարձակ քայլերի մասին, ապա պիտի հաշվի առնենք, որ կշերքի նժարներից մեկի վրա 120 000 արցախցու կյանք է,
Եվ եթե մի քանի հոգի որ անընդհատ խոսում են իրենց ինքնազողության պատրաստակամության մասին, եթե դա իրոք այդպես է, ապա կա այդ քայլը եւ մեծ հավանականությամբ դա կօգնի մեղմել Արցախի շրջափակման հետևանքները եւ միջազգային հարության ուշադրությունը կսեվեռի դրա վրա։ Էլի եմ ասում, եւ Կարմիր խաչի ներկայացուցիչների եւ միջազգային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում կայտնվի անմիջապես դա։ Եվ այլն, այսպես իսկ ինչու այդ քայլերը չեն արվում։ Այսպեսի բազմաթիվ քայլեր, որտեղ Նիկոլ Փաշինյանը առաջնորդում է նույն տրամաբանությամբ, որ գլխից էլ ազատվեն, գլխացավից էլ եւ ինչքան շուտ, այնքան լավ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մեծ հաշվով իր ռազմավարության հիմքում դրել է Արցախից վերջնականապես հրաժարումը եւ Արցախի հայաթափումը, հույս ունենալով, որ դրա դիմաց Հայաստանը 29.8000 քառակուսի կիլոմետրով հանգիստ կթողնեն։ Եթե նրա ռազմավարությունը դա է, ուրեմն նա պիտի փորձի հնարավորինս արագ դա անել։ Այսինքն իր դրամաբանությունը դա իր գործունեությունը։ Այսինքն որ ասում իրավունքների անվտանգության ապահովում, սա ձևակերպում։ Դրա բոլորը հասկանում են, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ միջազգային հանրությունը, եւ Ռուսաստանը, բոլորը հասկանում են, դրանք ընդամենը գեղեցիկ խոսքեր են։ Եվ երբեք Արցախայությունը անվտանգության որևէ երաշխիք չի ունենալու Ադրբեջանի կազմում, Ադրբեջանի օրենսդրության ներքո, որովհետեւ Ադրբեջանի օրենսդրությունը օգտագործվելու է լավագույն դեպքում Արցախայության տեղահանելու համար, վատագույն դեպքում ֆիզիկապես ոչնչացնելու կամ ադրբեջանական բանդերը նետելու համար։ Եվ միջազգային հանրությունը ընդամենը փորձում է ցույց տալ, իբր Ադրբեջանը հարգում է ինչ-որ միջազգային նորմեր, իբր կարող է նաև այն կարող են ինչ-որ տեսանելի մեխանիզմներ ստեղծել, սուտ է դա եւ բոլորը գիտեն, որ սուտ է։ Այդպես ասողները նույնպես։ Նրանք ընդամենը դեմքը փրկելու խնդիր ունեն։ Իսկ մենք ունենք ոչ թե դեմքը փրկելու խնդիր, այլ 120,000 արցախցիների կյանքը փրկելու խնդիր։ Հիմա այս գործողությունները չի արվում, նաև ընդդիմությունը, ինչպես տեսնում ենք, պասիվ վիճակում է։ Նախինչով եք բացատրում ընդդիմության այս կեցվածքը եւ ելքը ո՞րն է։ Պետք է հայաթափման պատրաստենք։ Ոչ, պետք չի պատրաստվել հայաթափման։ Պետք է հնարավոր բոլոր մեխանիզմներով փորձել դա կանխել։ Եթե դա ընդդիմությունը չի անում, ընդդիմությունը ուղղակի անհավանական է, բայց այս իրավիճակում կարելի ասել արձակուրդ է գնացել եւ բավարարում են հատուկենտ հայտարարություններով, ինչ որ նույնիսկ այն հանրահավաքները, որ իրականացում են արցախցիների կողմից, ընդդիմությունի շատ քիչ ներկայացուցիչներ են ներկայացել։ Այո, որովհետեւ ընդդիմության թիվ խմեք խնդիրը իմ տպավորությամբ այո, արցախահայության ճակատագիրը չէ, այլ Հայաստանում իշխանության հասնելու նպատակն է, եւ եթե որևէ գործողություն, որը ուղղակիորեն այդ նպատակը չի հետապնդում, նրանց համար երկրորդական նշանակություն ունի։ Ճիշտ նույն կերպ էլ Նիկոլ Փաշինյանի համար։ Նրա համար այդ խնդիրը, արցախահայության խնդիրը միջոց է, որպեսզի փորձի դա զոհաբերելով փրկել, ինչպես ինքն է ասում, հա, կամ բացել համապարփակ քաղաքական դարաշրջանը եւ փրկել Հայաստանը, ինչպես ինքն է ասում, դուրս բերել ռուս-թուրքական այս մշտական սալի ու զննը, մուրճի ու զնդանի արանքից, ինքը ինչպես է ձևակերպում, դա դադարեցնել տարածաշրջանում դիրքավորվել որպես սեպ, այլ դիրքավորվել որպես հարևան եւ գործընկեր, ինքը խոսքը ինչ որ պատրանքային այսպիսի մտածելերում ունի, որ ակնհայտորեն չի ստացվելու, բայց հանուն այդ մտասևերման նա պատրաստ է անգամ զոհաբերել Արցախը, հետևաբար չի անի որևէ քայլ, որը պիտի երկարաձգի այդ գործընթացը։ Բրյուսելյան հանդիպման հետ կապված ինչ կարող եք ասել, եւ Միշելը պես Աղդամով ճանապարհի մասին խոսեց եւ Լաչինի Միջանցկի փոխարեն ճանապարհ օգտագործեց, սա ապաստորեն ծրագրի մի մասն է Ադրբեջանի, որ այդ ճանապարհը օգտագործի եւ ամբողջապես վերահսկվի իրենց կողմից, կարող ենք ասել, որ բանակցություններում հիմա արդեն այս հարցերն են քննարկվում։ Տեսեք, բոլորը հասկանում են, որ այդ ճանապարհը չի գործելու։ Բոլորը հասկանում են, որ դա եթե անգամ ստացվի, լինելու է ինտեգրման չակերտավոր առաջին քայլը, երկրորդ, երրորդ, չորրորդ քայլերը լինելու են Արցախի հայաթափումը։ Այսինքն իրենք դա շատ լավ հասկանում են եւ այն ինչ առաջարկում են իրենք, փաստացի առաջարկում են Արցախի հայաթափում փուլային տարբերակով։ Իրենք դա են առաջարկում եւ այդ ձևակերպումներով են անում իրենց դեմքը փրկելու համար, որտեղ ամեն դեպքում 21-րդ դարում չեն կարող ասել, դե լա մենք աչք ենք փակում 120,000 հայերի, հա, կոտորած էթնիկ ստումները։ Այո, ինչպես միշտ, որովհետև իրենց արտահայտությունները իբր մարդասիրական են, բայց իրականում դրանից ոչ թե մարդասիրության, այլ նավթի հոտ է գալիս, որտեղ նրանք այդ շահերով են առաջնորդվում։ Եվ ոչ թե ինչ որ մարդասիրական շահերով են առաջնորդվում։ Եվ դրա համար իրենց մեղադրել պետք չի, դրանք միշտ են այդպեսին եղել։
ճիշտ այնպես ինչպես Ռուսաստանին, իհարկե կարելի է մեղադրել, դժգոհել, բայց նրանք էլ իրենց շահերն են հետապնդում։ Եվ եթե մենք չենք կարողանում մեր շահերը համադրել այդ ուժային բևեռների շահերի հետ, ուրեմն սխալը մեր մեջ է, խնդիրը մեր մեջ է, ինչ որտեղ մենք սխալվել ենք, շատ կոպտոր են եւ հիմա այդ սխալների պատուգներն ենք քաղում։ Բայց այսպես միայն այս հարցի տեսանկյունից հարցին նայել կնշանակեր թևաթափ լինել, մեղադրել ինքներս մեզ, չէ՞։ Պետք չի այդպես անել, պետք չի թևաթափ լինել, պետք չի հուսահատվել, պետք չի դժգոհել, կներեք մուննատ գալ այս կամեն ուժային բևեռների վրա։ Պետք է հստակ գնահատել իրավիճակը, հաշվարկել ռեսուրսները, հնարավորությունները եւ անել այդ քայլերը։ Եթե իշխանությունները դա չեն անում, պետք է ստիպել իշխանություններին, որ դա անեն։ Եթե քաղաքական ուժերը չեն ստիպում, պետք է ապակաղաքական չէ, արտակուսակցական ինչ-որ կառույցներ ստեղծել եւ ճնշում գործադրել իշխանությունների վրա, որովհետեւ բոլոր այդ քայլերը, ինչից էլ մենք խոսենք, ինչ երկրի մասին էլ խոսենք, անդիմությունը դա չի կարողանել, հասարակությունը չի կարողանել, դա կարող անել միայն պետությունը։ Պետական մակարդակով է միայն հնարավոր է հարցը լուծել։ Եթե պետությունը իշխանությունները չեն ուզում դա անել, պետության վրա պետք է ճնշում գործադրել եւ հասցնել նրան, որ իշխանությունները գիտակցեն կամ անում են այս քայլերը, կամ շատ կոշտ ցնցումների արդյունքում ուղղակի զրկվում են իշխանությունից առնվազն հետագա կոշտ պատասխանատվության հեռանկարով։ Սա է, այսինքն, եթե այլեմ ասում, անդիմությունը ինչ-ինչ շահերից ելնելով դա չի անում, հասարակությունը պետք է արթնացնել։ Փառք Աստծո, ինչ կարելի մենք խոսում ենք անտարբերության մասին, բայց տեսնում ենք ամեն դեպքում բոլորիս մշտումից այնտեղ է, բոլորիս մտահոգությունների կենտրոնում այնտեղ է, այդ վերաբերմունքը կա, սրտացավ վերաբերմունքը կա, օգնելու ցանկությունը կա, կազմակերպչական ինչ որ ռեսուրսներ կան։ Խնդիրը դանք միավորել եւ ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնել։ Բայց մենք տեսնում ենք, որ այստեղ այդ գործընթացները չեն ձևավորում դեռևս, հուսանք որ գործողություններ ամեն դեպքում կլինեն, բայց Արցախում է ակտիվ գործընթացներ սկսվել, հանրահավաքներ էին, հիմա արդեն նստացույց է իրականացվում։ Նախ հանրահավաքին անդրադառնանք, հնչած մեսիջները որքանով էին հասցեական եւ առասարակ այդ գործընթացները ինչ արդյունք կտան։ Ես իհարկե չի ցանկանա ընդհանրապես քննարկել այդ գործողությունները, որովհետև հեռվից շատ հեշտ է քննադատել կամ ինչ-որ դատողություններ անել։ Ես հակված եմ կարծելու, որ այնտեղ ուղղակի այլ ելք չունեն, այսինքն պայքարի այլ գործիքակազմ չունեն, ստիպված են դա անել։ Ի տարբերություն Հայաստանի, որը շրջափակման մեջ չի, որը մականթամ պետություն է, որը ի վերջո լուրջ ինչ-որ դեռևս լծակներ ունի, այսինքն այնտեղ հասկանալի է, թե ինչ են անում, հասկանալի չի, թե այստեղ ինչ են անում, որովհետև էլի եմ ասում, եթե Արցախը կարող է պայքարի հիմնական ձև որպես հա միջազգային հանրության վրա ճնշում գործադրելու ձև հանրահավաքային պայքար սկսել կամ նստացույցեր, միայն դա է կարող, Հայաստանը կարող է նաև վերը թվարկված, ասենք, կոշտ քայլերի միջոցով, կտրուկ համարձակ քայլերի միջոցով նաև փորձել կանխել հումանիտար աղետը։ Արցախը դա չի կարողանել։ Մենք կարող ենք բանակցային գործընթացը ժամանակ դադարեցնել, հանդիպումների չգնալ։ Չկա։ Դա էլ է ձև, այսինքն նաև դա է ճշմարտ ձև։ Այո։ Բայց էլի եմ ասում, դրանք քաղաքական քայլեր են, որոնք ինչ որ ժամանակ հետո կարող են արդյունք տալ, բայց մենք այդ ժամանակը չունենք։ Արցախից ստացվող ահազանգերը մեզ հուշում են, այնտեղ բառացիորեն մի քանի օրվա պաշարներ են մնացել եւ իրավիճակը օր առ օր, ժամ առ ժամ կարող է ծանրանալ։ Մենք հետեւաբար թիվ 1 առաջնային խնդիրը կլինի դա ռուս խաղապահների միջոցով, կլինի դա միջազգային կարմիր խաչի միջոցով, բազմաթիվ կարուսներ կամ պետք է օր առաջ, ժամ առաջ այնտեղ հասցնել մարդասիրական օգնություն եւ դրանով իսկ ձեռք բերել այն թեկուզ փոքրիկ ժամանակը, որ մեզ հնարավորություն կտա այլ ուղղություններով պայքարը ակտիվացնել։ Եթե կոպիտ ասած մենք ունենք 5 օր ժամանակ կամ 8 օր ժամանակ, մենք պիտի նաև այդ 5-8 օր ժամկետը մեծացնել, որպեսզի մյուս ճակատներով պայքարը ավելի արդյունավետ լինի։ Եվ որքան կարող են իրենք երկար պայքարել, որովհետև բավականին հյուծված են նաև հոգեպես եւ ակնկալել, որ արցախցիները միջևերջ պետք է պայքարեն, որտեղ այստեղից այդպիսի մեսիջներ եւ հորդորներ են հնչում, որքանով է սա իրատեսական եւ նաեւ Արեգ Հարությունյանի նստացույցը դուք ինչպես կասեք։ Գիտեք, թող որ մեկը արցախցիների տոկունության վրա չկասկածի խնդիրը, այո, նրանք հյուծված էլ կպայքարեն, միջևերջ կպայքարեն, խնդիրը իրականում դա չի։ Խնդիրն այն է, որ թունելի վերջում լույսը պետք է տեսնեն։ Եթե իրենք տեսնեն, որ մի ամիս հետո ենթադրենք, հա, կամ ամիս ու կես հետո իրենք ինչ որ բանի հասնելու են,
Այո, նրանց ոգին էլ կամրանա, պայքարելու կամքն էլ կամրանա։ Բայց եթե այս ընթացքում նիկոլ Փաշինյանը գնում է բանակ, բայց եթե անընդհատ սպասում են ինչ որ բանի, եւ չի երևում, թե այդ իրենց տարապանքների յուրաքանչյուր օրը մեզ ինչ դրական արդյունք է բերել, դա է մարդկանց հուսահատեցնում, թևաթափանում։ Եվ ոչ թե սննդամթերքի պակասը, դեղորայքի պակասը, նրանք չափազանց կարևոր են, բայց դրան էլ կարելի է դիմանալ, եթե իմանաս ինչքան եւ հանուն ինչի եւ ինչի են հասնելու պայքարի վերջում։ Միվայս ընթացքում Փաշինյանը հանդիպումներ է ունենում բանակցություններում, ասում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է ճանաչելու, այսինքն սա եւս ճնշող ազդեցություն է ունենում իրենց վրա, կարծում եք։ Կարծում եմ, ոչ թե իրենց վրա ճնշող ներգործություն է ունենում, դա նորություն չի, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչում է։ Խնդիրն այն է, որ դա Ալիևին լրացուցիչ հաղթատղթեր է տալիս ավելի կոշտացնելու հրետորաբանությունը եւ ավելի սեղմելու օղակը։ Սա է հուսահատեցնողը, բայց ամեն դեպքում, եթե անգամ Հայաստանի իշխանությունները Արցախը ճանաչում են Ադրբեջանի կազմում, ինքնորոշման իրավունքը եւ քաղաքական կարգավիճակի հնարավորությունը որևէ մեկը չի մերժել Ադրբեջանից բացի։ Այդ խոսույթը կա, այդ հարցը կա միջնորդների օրակարգում, խոսում են նաև, չէ, թե կուզ ասենք նախկին լղիմի մասին, բայց դա նույնպես կարգավիճակեր եւ քաղաքական կարգավիճակեր։ Դա Ադրբեջանի կազմում ճանաչելուց հետո, որ իրականացվի։ Իհարկե հավանական համարում, ոչ միայն հավանական եմ համարում, այլև կամ Արցախը ունենում է քաղաքական կարգավիճակ, թեկուզ Ադրբեջանի կազմում, ինչու եմ շեշտում քաղաքական կարգավիճակ, որովհետև ի տարբերություն մշակութային կարգավիճակ, քաղաքական կարգավիճակը ենթադրում է քաղաքական կառույցներ եւ ենթադրում է միջազգային օրենքների, միջազգային կառույցների հսկողության ներքո անվտանգային համակարգ։ Այդ հարցը կա եւ Ադրբեջանի մերժելով չի, Ադրբեջանից բացի բոլորը ընդունում են, որ կա այդպիսի խնդիր եւ այդ խնդիրը պիտի լուծել։ Խնդիրն այն է, որ մենք պիտի կարողանանք դիմանալ, մինչև բանակցությունները հասնեն ինչ որ տրամաբանական հանգրվանի։ Սա է, որ մեզ մոտ չի ստացվում, որովհետև Հայաստանի իշխանությունները կարծես թե իրենք նույնպես շտապում են օր առաջ կարգավորում, ինչ որ կարգավորման փաստաթուղթ ստորագրել, քանի դեռ Ռուսաստանը խրված է Ուկրաինայում, որ դրա համար ցանկանում են արևմտյան հարթակներին ձեռք բերել այդ համաձայնությունը, ավելի հավատալով արևմուտքի տրված անվտանգային երաշխիքներին, որոնք ի դեպ նրանք չեն էլ տրամադրում բոլորովին։ Եվ հենց իսկ Ռուսաստանը ինքնին է շտապում, եւ Ռուսաստանը փաստացի համատեղ Ադրբեջանի հետ իրականացնում է Արցախի շրջափակումը, որտեղ նրանք էլ իրենց հերթին են մեծացնում, ճնշում եւ շտապում են, բայց այլ պատճառով, որպեսզի խաղաղության այդ ճակերտավոր խաղաղության համաձայնագիրը ստորագրվի, քանի դեռ Ռուսաստանը տարածաշրջանում է եւ Ղարաբաղում է, որովհետեւ այդ դեպքում խաղաղության համաձայնագրի ինչ որ կետերով նրանք ազդեցության լծակները կպահպանեն, ինչպես Հայաստանի վրա, այնպես էլ Ադրբեջանի։ Դրա համար ռուսները շտապում են, քանի դեռ իրենց խաղաղապահներին այնտեղից դուրս չեն արել, իսկ Հայաստանը ցանկանում է այդ խաղաղությունը ճակերտավոր հասնել արևմտյան հարթակների միջոցով, որպեսզի Ռուսաստանը այստեղից դուրս մղվի, եւ դրա համար անգամ պատրաստ է վճարել Արցախայության կյանքի կամ տեղահանման գնով։ Ասում եք, ներգրաված կողմերը իրենք կողմ են, որ քաղաքական կարգավիճակ ունենա, բայց մենք տեսնում ենք ավելի շատ ինտեգրացիային, կարծես թե հավանությունը, դեռ Շառլ Միշելը ողջունում էր Ալիևի հայտարարությունը, որ նա ներելու է իշխանությունը։ Սա այնքան էլ միանշանակ չի եւ իրար այդքան էլ չեն հակասում, որովհետեւ եթե խոսքը գնում է քաղաքական կարգավիճակի մասին, թեկուզ Ադրբեջանի կազմում, դա միևնույն է նշանակում է անվտանգային միջազգային երաշխիքներ քաղաքական կարգավիճակի դեպքում։ Դա է պատճառը, որ Ադրբեջանը պահանջում է ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, այլև քաղաքական ամբողջականության ճանաչում, այսինքն որ իր տարածքում որևէ քաղաքական ինքնավարություն չլինի։ Սա է, եւ Հայաստանը կարծես թե մինչեւ հիմա դա չի ճանաչել, այսինքն Հայաստանը պաշտոնապես չի հայտարարել, որ Արցախայությունը որևէ կարգավիճակ չպիտի ունենա։ Հակառակը միշտ պնդել է, որ կարգավիճակի խնդիրը կա, այդ խնդիրը պիտի լուծվի։ Միջնորդները նույնպես այդ հարցը բարձրացնում են, եւ իմիջիալուց, եթե հետևենք Ադրբեջանի ներքաղաքական կյանքին, այնտեղ այս հարցը մտահոգություն է առաջացնում, որտեղ ասում են, կարծես թե մենք ասում ենք ոչ մի Լեռնային Ղարաբաղ չկա, ասում են, բայց միայն մենք ենք դա ասում։
Ամեն դեպքում միջնորդները միշտ բարձրացնում են այդ հարցը եւ վաղթի ոչ մենք ստիպված ենք լինելու կամ առերեսվել այդ հարցի հետ կամ Ղարաբաղի էթնիկ հայերին ինչպես են ասում իրենք են ասում քշել են դեղից եւ աշխարհով եկ դառնալ երկրորդ ցեղասպան պետություն իրենք գիտակցում են այդ ամեն ինչ հետեղել այդ գիտակցումը կա Բայց այստեղ հարցը առաջանում թե Հայաստանը որքանով հետևողական կլինի եւ եթե ճանաչի Արցախ-Ադրբեջանի կազմում պարզեն կրկին ճնշումներ կգործադրվեն ամեն դեպքում Ադրբեջանը ամեն ինչ կանի որպեսզի այդ գործընթացը շարունակվի Իմ ասած ընդհանրապես հետեւյալն է հնարավորությունները կան Հայաստանի իշխանությունները կամ չեն տեսնում կամ չեն ուզում օգտվել այդ հնարավորությունից ավելի հավանական է որ չեն ուզում օգտվել որովհետև ելի եմ ասում իրենք այն կարծիքին են որ պետք է օր առաջ ազատվել այդ խնդրից եւ օր առաջ տարածաշրջանում ստեղծել հաստատել համապարփակ խաղաղություն այն դեպքում երբ Ադրբեջանը բաց տեքստով ասում է այն գինը որ մենք պիտի վճարենք այդ խաղաղության համար դա Սյունիքն է դա Սևանի է ավազանի մի մասն է, դա Արացյան դաշն է եւ տեսեք ընդհանրապես 2 օր առաջ էր կարծեմ թե 3 նույնիսկ երբ փոխմարով վարչապետ Մհեր Գրիգորյան շատ առանցքային հայտարարություն արեց ասեց որ սահմանային այդ սահմանազատման հանձնաժողովի հերթական նիստը երկու կողմանի որևէ արդյունքի չի հասել եւ հնարավոր չի եղել ճշտել թե որ թվականի քարտեզի վրա պիտի սահմանազատում իրականացնեն։ Միջև այդ ասում են 75 թվականին ընդ որում այդ 75 թվականի քարտեզների մեջ անկլավները նույնպես Ադրբեջանի տարածք են եւ այլն։ Այսինքն դրան համաձայն չեն։ Այո, այսինքն նույնիսկ դրան էլ համաձայն չեն։ Իսկ դա նշանակում է, որ նրանք արդեն պաշտոնապես ցանկանում են բանակցությունների հիմքում դնել իրենց ասած այդ այլ քարտեզները, որ Իրանք էին ասում, խոսքը 1919-20 թվականների քարտեզների մասին է, որը իրենց, հա, մեկնաբանությամբ, որտեղ իրենց մեկնաբանությամբ Սյունիքը, ամբողջությամբ Ադրբեջանը եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն նրանք այդ խոսույթը, որ առաջ ներքաղաքական, այսպես ընդհանուր խոսակցություններ էին, նրանք բերում են բանակցային դաշտ։ Հայաստանի իշխանությունը դա դեռ չեն ասում, բայց Մհեր Գրիգորյանի հայտարարությունը անուղղակիորեն դրա վկայությունն է։ Ինչը նշանակում է, որ խաղաղության դարաշրջանը, այսպես ասենք, ոչ թե մոտենում է, այլ հեռանում է, որ հեռանում է շատ արագ եւ հեռանում է հսկայական տեմպերով։ Այսինքն հավանական չէ, որ այդ փաստաթուղթը կստորագրվի, մենք կճանաչենք Արցախ-Ադրբեջանի կազմում, իսկ այս հարցում անորոշություն։ Եթե անգամ ինչ-որ թուղթ ստորագրվի, դա լինելու է ոչ թե խաղաղության հաստատման թուղթ, այլ հաջորդ պատերազմի անոնց։ Այն հիմքը, որը Ադրբեջանին իրավունք է տալու ինչ որ եղանակներով, մի քանի տարբերակներով Հայաստանից հսկայական տարածքային Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ առաջ քաշել եւ Հայաստանից կտորներ փոկել։ Խոսքը միայն միջանցքի մասին չի, ինչպես իրենք են ասում։ Նրանք արդեն խոսում են հարյուրավոր գյուղերի մասին, խոսում են իրենց փախստականների վերադարձի մասին, խոսում են նրանց անվտանգության ապահովման միջազգային ինչ-որ ուժերի մասին, ակնհայտորեն նկատի ունենալով թուրքական զորքերը կամ համատեղ ռուս-թուրքական։ Այսինքն մենք հասկանում ենք, որ դա նշանակում է Հայաստանի մասնատում։ Իսկ այդ գնով խաղաղություն նշանակում է ոչ պետություն ունես, ոչ էլ խաղաղություն։ Եթե պետություն չունես, դու չես կարող խաղաղություն կամ պատերազմ ունենալ։ Դու կամ պիտի լինես ինչ-որ վասալական, ինչ-որ կիսանկախ կառույց որևէ երկրի կազմում կամ պարզապես երկիրը կամաց-կամաց պիտի դատարկվի, որովհետև մենք հասկանում ենք, թե ինչ տեղի կունենա այդ դեպքում։ Դրա համար էլ ասում եմ, այդպիսի փաստաթուղթ, եթե անգամ ստորագրվի, դա խաղաղություն չի բերելու։ Իսկ ներգրաված կողմերը որքանով կաջակցեն Հայաստանին, օրինակ այդ անհեթեթ պահանջները, որ Ադրբեջանը ներկայացնում է Հայաստանի հետ արդեն կապված։ Ինչպես պիտի արձագանքի Ադրբեջանը, տեսեք ինչ է անում, քայլ առ քայլ է մեծացնում իր պահանջները։ Քայլ առ քայլ։ Սկզբից նրանք կարծես թե ընդհանրապես ամիսներ առաջ, բայց նաև միջազգային հանրության թվում։ Ամիսներ առաջ իրենք ասում էին, որ հա, պատրաստ են տարածքային ամբողջականությունը միմյանց ճանաչել։ Հիմա ասում են, որ չեն ճանաչում փաստորեն։ Խոսում էին Ալմատայի հռչակագրի մասին, որտեղ որի հիմքում 75 թվականի քարտեզներին հիմա հրաժարվում են սահմանազատման հիմքում դնել դա։ Առաջ խոսում էին, որ փախստականների վերադարձի մասին եւ ակնհայտորեն խոսք էին մասին, որ ադրբեջանցի փախստականները պիտի վերադառնան Արցախի նախկին ադրբեջանական տարածքներ իբր թե։ Հիմա արդեն դրա մեջ ներառում են նաեւ մի քանի 100,000 ադրբեջանցի իբր փախստականների վերադարձությունի, Սևանի ավազան եւ այլ եւ այլ եւ այլ։ Դեռևս ոչ մի անգամ իրենք
razmat ugankneri masin chen khosel pashtonapes, bats et hartsa nuynpes nakhapatrastume yev dnelu en banaktsyuneri himkum. Inchi hamar en dnelu vorpesi heto vorpes razmat ugank vorpes reparatsia Hayastanis pahanjen voch te phogh, ayl et taratsknere drants hankavayleli shahagortsume en yev ayli, aisinkan da ankalub, ayo da oktagortselu en vorpes gortsik Hayastani taratski în mediul masa anexiei în tarcelu hamar. Irenk, irenc s-a stăcut la giri unen, kailar kail genumen, iev mesel kailar kail sovoret numen dran. Mes iev mijazgain harmuțiană. Iev neranț, pus la ruțian neșco, în alaur, ira ca nasner carțume, ca etcan, pus antarber că gât nu e, mijazgain harmuțiană. Mijazgain harmuțiană că va arvi ai în pes, inci pes, iren linii zarnăcu. Iete mijazgain harmuțian, tiv mecne patac ne merta la țașa geanin, rusa stan în dus măgel, apaio, mijazgain harmuțiană, iar că aci căpachit de la dem. Հակառակը, այո, իհարկե աղմուկ կբարձրացնի, բայց եթե ադրբեջանական իշխանությունների էթնիկ զտումներ սկսեն բնականաբար կփորձեն այդպես անել, միջազգային հանրությունը հակառակը դրանից կուրախանա, որտեղ դրանից հնարավորություն կստանա ադրբեջանի իշխանությունների վրա ժամանակ առ ժամանակ ճնշում գործադրել, որպեսզի էներգետիկ հարցերում ավելի զիջողական լինի, ինչպես դա 100 տարի շարունակ անում էին ցեղասպանության դեպքում, երբ նույն միջազգային հարությանը երբ պետք էր լինում Թուրքիայի վրա ճշում գործադրել, նրանք ցեղասպանության հարցը բարձրացնում էին, ոչ թե նրա համար, որ մեզ շատ են սիրում, այլ որովհետև դա գործիք էր Թուրքիայի վրա ազդելու համար. Հիմա նույն միջազգային հանրությանը պետք է նաև գործիք Ադրբեջանի վրա ազդելու համար, որպեսզի նրանք էներգետիկները կոպիտ ասած ավելի էժան վաճառեն. Եվ նրանք, այո, հայտարարություններ կանեն, կբողոքեն, կոնֆերանսներ կանեն, կհորդորեն, խստիվ կհորդորեն, բայց աչք կփակեն մեծ հաշվով եւ որևէ գործնական քայլ չեն ձեռնարկի։ Այսօր Պետնախագահ Ռուստամ Բադասյանն ասել է, որ Մարգարակ կամրջի անցակետի հետ կապված վերանորոգման աշխատանքներն իրականացվելու, այս առումով ինչ հեռանա կարեք տեսնում։ Իհարկե, խնդիրը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում ամենակարևոր հարցը չի այդ կամրջի նորոգումը։ Մենք հասկանում ենք, դա տեխնիկական փոքրիկ հարց է, որը հնարավոր է լուծել շատ կարճ ժամանակում։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները այդպիսի քայլ անելով ավելի շատ քարոզչական նպատակներ են հետապնդում, իբր տեսեք, թե որքան մենք վճռական ենք հարաբերությունները կարգավորելու հարցում։ Մինչդեռ այն պահանջները, որոնք Թուրքիան և Ադրբեջանը դնում են սահմանների բացման և կոմունիկացիաների վերաբացման հարցում, այդ պահանջների շուրջ մեր հասարակությունը դեռևս իր կարծիքը չի հայտնել, ավելին ես վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները ամբողջովին չեն էլ ներկայացրել այն պահանջները, որ ներկայացնում են Թուրքիան և Ադրբեջանը։ Իսկ որոնք են դրանք, օրինակ ակնարկումներ արվում է, զինանշան, չգիտեմ, Արարատ լեռ, այսպիսի ակնարկներ կան, բայց ուրիշ ի՞նչ պահանջներ են այլ դրված։ Ցեղասպանության հարցի մեկ առ միշտ փակում, ուրեմն Հայաստանում ես ենթադրում եմ, նկատի ունեմ նոր պահանջներ դրվել, կարծում եք։ Ես կարծում եմ վաղուց են դրվել, ուղղակի Հայաստանի իշխանությունները մաս-մաս են, այսպես ասում, ներկայացնում հասարակությանը, ներկայացնում, որ հասարակությունը շոկի մեջ չընկնի։ Օրինակ պատմական դասագրքերի վերանայում, ազգային ուղղվածության կուսակցությունների արգելում Հայաստանում, այդտեղ կարող է լինել Հայաստանի զինված ուժերի թվի սահմանափակում և վերահսկողություն, որպեսզի ռևանշիստական ինչ-որ բաներ չլինեն, այսինքն դրանք տնտեսական ազատություններ, այսինքն Հայաստանը պետք է տնտեսությունը այնպիսի փոփոխությունների ենթարկի, որ թուրքական կապիտալը անարգել, կարողանա ներթափանցել այստեղ, բազմաթիվ այդպիսի պայմաններ ես վստահ եմ կլինեն։ Որովհետև որոնք արդեն ներկայացված են իշխանությանը, բայց մեզ չի ներկայացվում։ Ես կարծում եմ, ես վստահ չեմ, որ գրավոր տեսքով ներկայացված են դրանք, բայց ես վստահ եմ, որ ամեն անգամ այդ հանդիպումների, բանակցությունների ընթացքում քայլ առ քայլ դրանք ներկայացվում են և քայլ առ քայլ նրանք իրենց պահանջների նշրածողը բարձրացնում են, որտեղ այնքան ինչքան Հայաստանը զիջումների է գնում, այնքան բնականաբար նրանք պիտի իրենց պահանջները ավելացնեն, որովհետև Թուրքիան ու Ադրբեջանը, եթե անգամ Հայաստանի հետ այսպես պատկերացնենք խաղաղություն են ուզում, նրանք տանում են ոչ թե որովհետև խաղաղասեր են, այլ ուզում են այդ ճանապարհով առանց գլխացավանքի կլանել Հայաստանը, այսինքն մեր տարածաշրջանում իրենց գերիշխանությունը հաստատել, և դա է խաղաղության այն գինը, որ իրենք են պատկերացնում։ Իսկ Հայաստանի իշխանությունները անկախ նրանց կամուրջ վերանորոգեն, թե ևս 10 կկառուցեն, դրանք երկրորդական հարցեր են։ Սկզբունքորեն Հայաստանը ընդունում է այդ պահանջները, թե չի ընդունում, սա է հարցը։ Եթե ընդունում է եւ հասարակությունը համաձայն է, այո, կարելի է 10 հատ էլ կամուրջ կառուցել։ Իսկ եթե չի ընդունում, անգամ այդ պահանջների մասին տեղյակ չի, այդպիսի կամուրջի կառուցումը ընդամենը քարոզչական շոու կարող է լինել կամ ինչ-որ
dacă hai nici eu muhvat. Եվ ճանապարհները բացելու, այսպես նախաքայլեր չեն կարող դիտարկել. Եթե չկա ընդհանուր համաձայնություն, գլոբալ համաձայնություն, այդ թվում տարածաշրջանային, այսինքն որ նաև Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի մասնակցությամբ, այդպիսի կամուրջներ կարող են կկառուցվել, ճանապարհը կարող է բացվել, հաջորդ օրը փակվել, նորից բացվել, նորից փակվել, բայց հույս ունենալ, թե դրա նոր Հայաստանի տնտեսական եւ անվտանգային միջավայրը փոխվելու է, դա մանկամտություն է, այնպես չի լինում դա. Կամ լուրջ համաձայնություն է ձեռք բերվում, կայուն եւ հավասարակշռված, որից բոլորը պիտի գոհ լինեն կամ գոնե շատ դժգոհ չլինեն, կամ եթե դա չկա, պիտի սպասենք դրան եւ հույս ունենանք, որ այդ ընթացքում այս իշխանությունները նոր աղետներ չեն բերի մեր գլխին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Տաղավարում զրուցակիցս քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանն էր։ Կհանդիպենք։